Էլեկտրաէներգիայի արտադրության ոլորտում 10 տարվա աշխատանքային փորձով Շվեդիայից Հայաստան ժամանած Ելենան եվրոպական երազանքներն էլ հետն է բերել։ Մինչև 2050 թվականը Հայաստանում ունենալ ամբողջությամբ կանաչ էլեկտրաէներգիա, այսինքն միայն քամուց, արևից, ջրից։ Մենք ունենք հրաշալի ռեսուրսներ, հատկապես արևի, Հայաստանի Հանրապետությունում 360 օր արևոտ է լինում տարեկան։ Ելենան իր գիտելիքներով ու փորձով օգտակար կլինի շրջակա միջավայրի նախարարությանը։ Հայաստանը վերադարձել ի գործ ծրագրով։ Սեպտեմբերի 1-ից 1 նարկած Սփյուռքի գործերի հանձնակատարի գրասենյակի նախաձեռնած ծրագրի նպատակն է օգտագործել Սփյուռքի մասնագիտական ներուժնի նպաստ Հայաստանի պետական կառավարման համակարգի զարգացման։ Միանշանակ մենք ունենք կարիք միջազգային լավագույն փորձի համալրման, հաշվի առնելով նախ, որ մեր մոտ բավականին արդյունավետ ինստիտուցիոնալ փոփոխություններ ենք իրականացրել։ Մասնագիտական հայրենադարձության ծրագրով արդեն Հայաստան է ժամանել 24 մասնագետ աշխարհի տարբեր երկրներից։ Իգոր ծրագրի ղեկավարը գերատեսչություններին է ներկայացնում սփյուռքահայ մասնագետներին։ Ես Շուշան Քեշիշյանն եմ, Բեյրութից եմ, Լիբանանից։ Սովորել եմ political science Լիբանանի ամերիկյան համալսարանում, իսկ հետո շարունակել եմ իմ մագիստրատուրան Անգլիայում, Յորքի համալսարանում։ Շուշանը թեզը Ղարաբաղյան հակամարտության թեմայով է գրել, Իգոր ծրագրով գիտելիքները կկիրառի արտաքին քաղաքական գերատեսչությունում։ Արտաքին քաղաքականության կարևորագույն սկզբունքներից է համահայկականությունը, որը ենթադրում է նաև Սփյուռքի մասնագիտական ներուժի համախմբում։ Ես փոքր ժամանակվանից էլ միշտ ուզել եմ Հայաստան տեղափոխվեմ, ապրեմ Հայաստանում։ Բոլոր քայլերը, որ առել եմ տարիների ընթացքում, այդ նպատակով է եղել։ Ծրագրին դիմաց 800 մասնակցից ընտրվել է 100-ը։ Նրանք աշխատանքի կանցնեն և ոմանք արդեն անցել են վարչապետի աշխատակազմում առողջապահության, աշխատանքի ու սոցիալական հարցերի, շրջակա միջավայրի, բարձր տեխնոարդյունաբերության ու այլ նախարարություններում, կենտրոնական բանկում, մարդու իրավունքների պաշտպանի, Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակներում։ Ավստրիայից Մեղրի Կայթյանն է, դարձյալ առաջին աշխատանքային օր բարձր տեխնոարդյունաբերության նախարարություն։ Հայրենադարձությունը շատ բարդ process է, ու շատ ուրախ եմ, որ Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը ոնց որ արիթ անձայում ու օգնում է, ոնց որ մեր ձեռքից բռնած, օգնում է այդ բարդ process-ը հաղթահարել։ Մասնագիտական հարուստ փորձով ու դա հայրենիքում ներդնել պատրաստ երիտասարդներին կառավարությունն ուղիղ 1 տարի կաջակցի ամեն ինչով, որ ինտեգրվեն Հայաստանում, այդ թվում կտրամադրի կեցության համար յուրաքանչյուրին ամսական 336,000 դրամ։ Ծրագիրը առաջի անգամ ենք մեկնարկում 1 տարով, իհարկե շարունակական բնույթ է կրելու, ամեն տարի լինելու այս ծրագիրը տարբեր մասնագետների համար, և ենթադրում ենք, որ նախատեսում ենք, որ մեր մասնակիցները այս 1 տարվա ընթացքում այնպես կադապտացվեն և այնպես կսիրեն իրենց աշխատանքը, որ չեն ուզենա գնալ արդեն երկրից։ Կովիդի պատճառով 100 մասնագետից առայժմ 24-ն է կարողացել ժամանել, մնացած 76-ին սպասում են տարբեր գերատեսչություններում։ Ռուզաննա Վարդերեսյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։